Սիրելի հայրենակիցներ, ընկերներ, մենք հիմա գտնվում ենք շատ կարևոր մի հանգրվանում։ Ամիսներ առաջ, երբ Շանթ դաշինքը սկսեց համագործակցությունը Միասնության թևեր քաղաքական նախաձեռնության հետ, մենք պայմանավորվեցինք, որ մենք գնում ենք ոչ թե ուղղակի քաղաքական մի պրոցեսի եւ կամ ընտրության, այլ մենք գնում ենք արժեքների եւ սկզբունքների վրա հիմնված մի նոր քաղաքական մշակույթ ստեղծելու եւ դրանով պայքարը առաջնորդելու ճանապարհով։ Մենք սկսեցինք շրջել գյուղերով եւ քաղաքներով։ Մենք փորձեցինք մարդկանց մեջ հույս արթնացնել։ Այն հույսը, որը սպանել են ավելի քան 30 տարի, ասելով, թե մեզանից ոչինչ կախված չի։ Եթե կախված չէր մեզանից ոչ մի բան, յուրաքանչյուրիցս, ապա ինչի են այդքան համոզում մեզ բոլորիս։ Եվ գիտեք, այսօր արդյունքները կան։ Մենք կարողացել ենք եւ կարողանում ենք փոխել Հայաստանում եւ անգամ Սփյուռքում ապրող մեր հայրենակիցների տրամադրությունները, մտքերը, նրանց մեջ առաջացրել ենք հույս եւ հավատ ապագայի նկատմամբ։ Տարբեր գյուղերում եւ քաղաքներում մեր շփումների ընթացքում, փակ հանդիպումների ընթացքում, բաց զրույցների ընթացքում ասում են. մենք տեսնում ենք այդ հույսն ու ապագան ձեզանով, որովհետեւ մարդիկ եք, որոնք չեն հայտնվել ուղղակի նախընտրական խոստումների, որովհետեւ դուք մարդիկ եք, որոնք խոսում են արժեքներից եւ սկզբունքներից, այլ ոչ թե պոպուլիստական խոստումներ եք տալիս, ինչպես եղել են տասնամյակներ շարունակ։ Եվ Հայաստանի պատմությունը ցույց է տվել, որ յուրաքանչյուր տարածաշրջան, այդ թվում այս տարածաշրջանը, տվել է իր հերոսական պայքարը։ Եվ հիմա որևիցե մի տարածաշրջան, որևիցե մի մարզ, գյուղ եւ քաղաք դուրս չի մնալու այս պայքարից։ Փոփոխությունները ոչ թե գալու են, այլ արդեն սկսել են։ Փոփոխությունները սկսվել են մեր մտքում, մեր սրտում եւ մեր հոգում, որովհետեւ մենք սկսել ենք հավատալ, որ Հայաստանը ունի ապագա, ազատ եւ անկախ ապագա։ Եվ մենք յուրաքանչյուրս տեր ենք կանգնելու մեր պետությանը։ Իսկ տեր կանգնելու համար նախ եւ առաջ պետք է տեր կանգնենք այն քաղաքական ընտրությանը, ինչը սպասվում է մեզ։ Եվ այո, մենք հավատում ենք, որ դեռ չի չորացել մեր արմատի ծիլը, եւ այն շարունակվելու է հավետ։ Եվ հիշենք, որ երբ չի մնում ելք ու ճար, խենթերը միշտ գտնում են հնար։ Շնորհակալ եմ շատ։